դրական են վերաբերվում Նիկոլ Փաշինյանի անձին։ Մենք ինքներս գտնում ենք, որ էական եւ մեծ փոփոխություններ պետք է մեր երկրում տեղի ունենան։ Երբ որ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը քաղաքական խորհրդի նիստ կհրավիրի, վերջնական որոշում կունենա, բնականաբար մենք հրապարակով հանդես կգանք։ Դուք արդեն ծույլ եք առաջադրել, կարծես թե դուք ցանկություն եք այդ ներքվիարկել Գագիկ Ծառուկյան օգտին միջդեռ, Գագիկ Ծառուկյան թեկնածուի չի առաջադրել։ Որոնատես եք նման ձևակերպում, որ ասում եք, ես ինքս նման հայտարարությամբ հանդես չեմ եկել, կարծում եմ դուք որոշակի։ Դե Տիգրան Ուրիխանյանին դուք կարող եք հարցնել եւ դիմանել եք հասկանան, որ Բարգավաճ Հայաստան կուսակցության առաջնորդը Գայք Ծառուկյանն է եւ Ծառուկյան խմբակցության ղեկավարը Գայք Ծառուկյանն է, ով մեր երկրի տնտեսական, սոցիալական խնդիրների խորքային ծանոթ է եւ բնականաբար շատ լավ տեխնացու է ըստեյության, եթե ինձ ովս մեկնաբանություն ասի, որ ես Նիկոլ Փաշինյանը պայմանը, բայց որ ինքը լինի վարչապետ, դուք համաձայն եք այդ պայմանին։ Ես դուք քիչ առաջել ասացի, երբ որ կլինի կուսակցության բարձրագույն քաղաքական մարմնի խորհրդի նիստը, մենք մեր որոշումը կանցնենք։ Բանակ Հայաջանի հարցը հետևյալն է, քանի որ դուք միացել եք, իմ հարցը խնդրում եմ լսեք, քանի որ դուք միացել եք համաժողովրդական շարժմանը, Բարգավաճ Հայաստան կուսակցությունը եւ Նիկոլ Փաշինյանն էլ այդ հորդորն արել է ամսի 1-ին հեղեղել փողոցները եւ շրջափակել ազգային ժողովը, դուք ձեր աջակիցների նույնպես կհանեք փողոց, այս պայմանությամբ Բարգավաճ Հայաստան կուսակցության բոլոր տարածքային կառույցները, քաղաքական խորհրդի ներկայացուցիչները, պատգամավորները մասնակից են համաժողովրդական շարժմանը։ Այս պայմանությամբ Գյումրիում, այս պայմանությամբ Գյումրի Երևանից են գնացել եւ Գյումրի եւ Շիրակի մարզի մեր տարածքային կառույցի ներկայացուցիչները մասնակցում են այս ընդգծմանը։ Դուք կարող եք երաշխավորել, որ մայիսի 1-ին դուք ոչ թե խորհրդանում կլինեք, այլ կշարունակեք փորձում այս ընդդիմադիրների հետ պայքարել։ Ընկերներ, մենք պայքարել ենք եւ գտնում ենք ամենավերջնական որոշումը դինելու է մեր քաղաքական եւ մեր քաղաքական մոտեցումներով, որը որ կլինի մեր քաղաքական խորհրդի Ծառուկյանին հանդիպել եք արդեն այս հարցով։ Հարգելի ընկերներ, դուք ասացիք, որ Ծառուկյանը լավ տեխնացիա, նկատի ունեք վարչապետի։ Նաեւ վարչապետի։